Հիմա առադառնամ ամենացավոտ հարցին՝ դատարանների ծանրաբեռնվածությանը։ Ես արդեն նշեցի, որ 2019 թվականի հետ համեմատած 2020 թվականի մեր բյուջեն չի ավելացել, դատավորների քանակը չի ավելացել։ Այդ իսկ պատճառով այն համեմատությունները, որ ես կբերեմ, ավելի ակնառու են և ավելի հստակ դուք կտեսնեք մեր ծանրաբեռնվածության աշխատանքը։ Նախ և առաջ ցանկանում եմ նշել, որ մենք ունենք, խոսքը միայն Առաջի Ազյանի մասին է, Առաջի Ազյանի դատարանների մասին է, մենք ունենք քրեական գործ քննող 61 դատավոր, քաղաքացիական գործ քննող 86 դատավոր, վարչական գործ քննող 24 դատավոր։ Հիմա ես թվերը, որ ծանրաբեռնվածության ասեմ, սա ընդհանրապես պետք է բաժանել դատավորների քանակին և կտեսնեք այն ահռելի սոսկալի ծանրաբեռնվածությունը, որի պայմաններում մենք աշխատում ենք։ Տվյալները 28/12/2021 թվականին են վերաբերում, մինչև այդ օրը ներառյալ։ Սա նշանակում է, դեռ երկու աշխատանքային օր ունենք և իմ բազմամյա փորձը թույլ է տալիս պնդել, որ այս երկու օրերին աննախադեպ շատ գործեր ենք ստանում։ Այսպես, 2020 թվականի ընթացքում դատարանները ստացել են 6470 քրեական գործ։ Համեմատած 2019 թվականի հետ, որ երբ եղել է 5139, 1331 գործով ավել գործ ենք ստացել 2020 թվականին։ Ես այդ մաթեմատիկական հաշվարկը չեմ արել, բայց եթե 6470 քրեական գործը բաժանեք 61 դատավորի, կտեսնեք այն ծանրաբեռնվածությունը, որը որ իմ կարծիքով անմարդկային է։ միջնորդություն ենք ստացել միջդատական վարույթի նկատմամբ դատական վերահսկողություն իրականացնելու ոլորտում։ Սա ավել է նախորդ տարվա հետ համեմատ 9558-ով։ Հարգելի լրագրողներ, երբ որ զուտ վիճակագրական թվերն ես հրապարակում, թվում է, թե ինչ է նշանակում, հա, շատ նորմալ է, 9558, մոտ 10,000 միջնորդություն ավել, բայց դուք պատկերացեք, այդ 10,000 ավել միջնորդությունը քնվում է նույն 61 դատավորի կողմից, այսինքն ոչ թե 10,000 ավելը, այլ 31,256 միջնորդությունը 61 դատավորի, որ բաժանեք, կտեսնեք ինչ թվի մասին է խոսքը։ 175,940 քաղաքացիական գործ է ստացվել, որը ավել է նախորդ տարվա հետ համեմատած 5523-ով, նույնպես աննախադեպ աճ է։ Արբիտրաժային գործեր 9,870, որը նախորդ տարվա հետ համեմատած ավել է 6,780-ով, նույնպես աննախադեպ աճ։ Վճարման կարգադրություններ 93,303, համեմատած 2019 թվականի հետ, այստեղ ունենք մի փոքր նվազեցում, այսինքն վճարման կարգադրությունների արձակման դիմումները նվազել են 4902-ով։ Սնանկության գործեր, ստացել ենք 1010 սնանկության գործ, որը 825-ով ավել է նախորդ տարվա հետ համեմատած։ Վարչական գործեր 17,390 վարչական գործ, որը նույնպես 523-ով նվազել համեմատած անցյալ տարվա հետ։ Սա են թվերն էին, որոնց պայմաններում դատավորները առավոտից մինչև ուշ երեկո 24 ժամ շաբաթը 7 օր ռեժիմով աշխատում են։ Ես հենց այնպես չեմ ասում, 24 ժամ
շաբաթը 7 օր, որովհետև եթե փորձեք երեկոյան շրջել դատարաններով, դուք կտեսնեք վառող լույսեր, կանգնած մեքենաներ, դատավորները նաև շաբաթ կիրակի օրերն են աշխատում հիմնականում։ Տեղեկացնեմ նաև, որ 2020 թվականին Վարձագույն դատական խորհուրդը դիմել է կառավարություն, խնդրելով ավելացնել 16 դատավորի հաստիկ։ Դիմումները քննարկման փուլում են, սակայն մինչև օրս որևէ արձագանք կառավարությունից չկա։ Այդ 16 հաստիկները վերաբերում են 6 հաստիկ խնդրել ենք վարչական վերաքննիչ դատարանի համար, որտեղ աննախադեպ սոսկալի ծանրաբեռնվածություն է, դատական նիստերը հետաձգվում են և իմ տվյալներով, դեռ ճշտված տվյալներով, բայց վստահ եմ, որ ես կարող եմ 1 ամիս սխալվեմ, այսօր դատական նիստը հետաձգվում է, հաջորդ դատական նիստը նշանակվում է 2022 թվականին արդեն։ Այդպիսի ծանրաբեռնվածություն է վարչական վերաքննիչ դատարանում։ 6 հաստիկ խնդրել ենք Երևան քաղաքի դատարանի, Երևանի դատարանի համար քաղաքացիական մասնագիտացում, նույնպես դուք տեսակ ծանրաբեռնվածությունը, և 4 դատավորի հաստիկ ենք խնդրել Սնանկության դատարանի համար, քանի որ Սնանկության գործերը դրանք շատ երկար են տևում, տևական գործեր են, և այնտեղ Սնանկության վարույթը ոչ միայն նախատեսում է գործիքնություն, այլ Սնանկության վարույթի իրականացում, ապա այս հաստիկները մեզ ուղղակի օդի և ջրի պես անհրաժեշտ են։ Հուսանք, որ 2021 թվականին կառավարությունը համաձայնություն կտա այս հաստիկները ավելացնելու, այսինքն կառավարության համաձայնությունը նշանակում է կֆինանսավորի և Վարձագույն դատական խորհուրդի լիազորությունների շրջանակներում այդ հաստիկները կավելացնի, ինչպես նախատեսված է դատական օրենսգրքում։ Սա են այն տվյալները, որոնք որ ես ցանկանում էի ձեզ ներկայացնել։ Եվ ևս մի քանի բառ ներկայացնել։